Բոլորիդ ողջունում եմ։ Սև էկրանով եմ նկարահանում, երևի պատահական չէ, քանի որ սև մարդկանց մասին պիտի խոսանք, սև հոգի ունեցող մարդկանց։ Ես վերջերս շատ հաճախ հանդիպում եմ այս նման արտահայտության։ Մի անձնավորություն գրել է, ուզում եմ ամուսնանալ, փնտրում եմ համապատասխան աղջկա, բայց միանգամից զգուշացնում եմ, որ ես նիկոլական եմ։ Մեկ ուրիշը ուսուցչին է գրել, որ ցանկություն ունի իր որդու հետ, որպեսի պարապեն, կպարապեք իմ որդու հետ, նիկոլական եմ, ֆիզիկա կպարապեք, ուրեմն մարդու պատասխանն է, կպարապեմ, բայց ոչ ֆիզիկա, բա ինչ, հայոց պատմություն։ Գիտեք, զգացվում է, որ ինչ-որ մեղավոր նոտա կա դրանց խոսքերի մեջ, չեմ ասի, որ խելքի են եկել, չեմ հավատում, որովհետև դավաճանը խելքի չի գալիս, մի մարդ, որ հանգիստ նայում է իր երկրի կորստին, նա երբեք խելքի չի գալիս։ Ես իզուր ցույց չտվեցի քարտեզը Հայաստանի ու Արցախի, Հայաստանի կեսի չափ, այսօրվա Հայաստանի, հողակտոր են կորցրել երկիր, հայրենիք, հայերի մեծամասնությունը Հայաստանում գտնվող, Հայաստանից դուրս մեծամասնությունը, չնայած Արցախը փոքր երկիր է եղել, բայց մեծամասնությունը արմատներով արցախցի են։ Ամենամաքուր իրական հայի գենը վերցրեցին, նվիրեցին Թուրքին։ Ինչից խոսանք ու հանգիստ ապրում են։ Հիմա ես չգիտեմ, ես չեմ հասկանում, քանի անգամ կարելի է դրանց մոտ ընտրվել, ինչքան գիտեմ, համաշխարհային այդ կանոններով 2 անգամ են ընտրվում, 3-րդ անգամ արդեն հնարավոր չի։ Նորից է անասուն Նիկոլը առաջ ընկել։ Գիտեք, չեմ զարմանա, որ ընտրեն։ Ասում են Հայաստանում 20%-ն են մնացել նիկոլական, սա հիասթափվել են, հասկացել են, չեմ հավատում, ինչի համար ասեմ ձեզ, կա մի մարդկային տեսակ, մարդկային ուղղակի արտահայտվում ենք, որ մարդկային, եթե դրանք մարդ լինեին, այսօրի չենք հասնի մենք, մի ընդոցնատեսակ կա, մի պոռնկա տեսակ, որ իրանց բոզության վրա բռնում են, սկսում են հարևաններին անիծել, աշխարհին մեղադրել եւ այլն, բայց ոչ իրանց։ Քանի որ իրանք ոչ թե խղճի խայթ են զգում կամ ապաշխարում են, որ նման տականքություն արեցին, ոչ։ Ուղղակի վատ են զգում, որովհետեւ իրանց խաբված են զգում։ Խաբված ինչ ձևով։ Այն մասամբ, որ հարուստներից փողերը չխլեցին, չբերեցին, իրանց չտվեցին։ Հիշում եք, որ մի միտինգներ, որ գնում էին, ուրեմն տեղի են ունենում Երևանում, այս ժեղ կենթանիները դուրս են եկել, բղավում էին։ Թալանչիներ, սովածչներ։ Մի կնիկ ավելը ձեռին փողոցը ավլելով մաներ գալի ու բղավում էր, ճղճղում էր, որ սովածչներ ու այդ պերաշկիներ լափում կծում էր այդ բանի զիբիլանոցի կողքին ու բղավում էր։ Սովածչներ, գոնե այդ աղբանոցից են կողմ գնար մի քիչ նենց լափեր, բայց սովոր է էլի աղբանոց կեղտոտ ձեռներով այդ սևացած եղունգներով սենց լափելը, ուտելը ու բղավելը, որ սաղ սովածչներ են։ Ու մի հատ հարգարժան մարդ
ժպտալով ասեց, երբ որ հարցրեցին, ասեցին, ձեզ էլ են կաշառ է, ասում են, ձեզ կաշառել են եւ այլն, իմիջիալոց ասեմ է դրանց ազատություն ռադիոկայաններ այդ կենթանիների, ասեց, գիտեք, ես նույնիսկ չգիտեմ ինչ ասեմ, ես ընդհանրապես Ռուսաստանաբնակ հայ եմ, ես բժիշկ եմ, ես իմ ուրեմն հիվանդանոցն ունեմ սեփական, եթե ես կարիք ունենայի փողի, դժվար թե ես գայի հասնեի այստեղ։ Ուղղակի կա մի տեսակ, մի պոռնկա տեսակ, որը չի հասկանում ու չի հասկանալու երբեք, թե ինչի համար են սիրում հայրենիքը։ Ինձ այնքան են գրել, ինչքան փող են քեզ տվել, քանի դրամ են քեզ ծախե, թե առե, եսի միջը։ Ես ձեզ ասեմ, իրականում, երբեք ինձ ոչ մեկ նույնիսկ նման առաջարկ չի արել, որ ինչ որ գումարի դիմաց ես դուրս գամ ինչ որ բան ասեմ։ Ես նույնիսկ չեմ ասի, ինձ չեմ թանկացնի, որ ինձ ասել են, փող են ասել, առաջարկել են, ես ոչ, ինձ ոչ մեկ չի մոտեցել ու փող չի առաջարկել, ոչ մի բան։ Գիտեք ինչի, որովհետև նրանք գիտեն, թե ինչ տեսակն է ծախվում։ Նրանք գիտեն, որ ինձ նման բան առաջարկելը միտք չունի։ Առավել եւս ցույց կտամ ու կասեմ, որ այս անասունները մարդ են ուզում առնեն։ Նրանք գիտեն դա։ Դրա համար ինձ երբեք ոչ մեկ չի առաջարկել։ Ու ոտ այդ նման որ ուզում եմ ասել, որ այդ նման անատամ շները, որ իրենց սաղ կյանքում մենակ նրանից փող են սպասել, որ իրանց բարեկամներից Ռուսաստանում ապրող կամ ուրիշ երկրներ են Լացկանյանների ընտանիքը, ով է վատ ապրում Մոսկվա, որ դուք վատ ապրեք, որոնք միշտ մտածել են, որ հայերը Հայաստանից դուրս հարուստ են, ուրեմն արժանի են, որ տառապեն, արցախցիները հարուստ են, նենց մաշինեք են առնում, մենակ դրանից էին խոսում, որ են մարդիկ ամեն ինչից զրկվեցին, դա ոչինչ, որ են մարդիկ 38 տարի կրակոցի տակ են ապրել ու այդքան բանից հետո ստեղծել են այն ամեն ինչի մասին խոսվում էր, դա ոչինչ չեն մտածում այդ մասին։ Որոշ անասուններ նույնիսկ ասում էին, դե հա, պրծանք, Ղարաբաղից պրծանք, էտա սաղ սփյուռք ինչքան օգնություն ղար գմեր, սաղ մեզ կգա։ Դուք պատկերացնում եք ինչքան անասունը։ Թող իմ եղբոր տունը վառվի, քանդվի, որ բարեկամներս ինչքան իրան օգնում են, հիմա ինձ կուղարկեն։ Դրանք մարդ կոչվելու իրավունք ունեն, մարդ տեսակ կա դրանց մեջ ընդհանրապես։ Ես վերջում մի դրվագ կդնեմ, հիմա այս նեյրոսետը, քանի որ ստեղծվել է, մարդիկ մեծ հնարավորություն են ձեռք բերել նման անասուններին ավելի ճիշտ ձևով մեզ չգիտեմ, ցույց տալու, բացատրելու, բացելու իրանց իրական դեմքը։ Ցավոք սրտի ոչ մի անասուն չի ասել, որ ես անասուն եմ, ու դրանք էլ չեն ասելու։ Դրանց մեծամասնությունը թուրքապարսկա, քրդա, եսի մինչա գնչուական ցեղերի խառնուրդ են։ Բոշաբարը դրանց հոիզուր չեն ասել, այդ փողոցայինների։ Դրա համար ոչ մի զարմանալու բան չկա, ինտելեկտով ցածր են, չափից դուրս։ Եվ գիտեք ինչն էր ահավոր, որ մենք միշտ մտածել ենք, որ ինտելիգենցիան, մեր մտավորականները եւ այլն, նրանք ուրիշ մարդիկ են միշտ դարերով պայքարել են հայ ազգի համար։ Առևտրականները հասկանալի են, նրանք իրենց մորնեկը ծախեն, սովդակարները, նրանք միշտ էլ աշխատել են թուրքերի հետ, լավ հարաբերություններ ունենալ։ Հոգևորականներից չեմ էլ խոսում, տերտերներից մոռացեք։ Դրանք դուրս չեն գալու, որ գան բանին, գարեգինին այնտեղ թլպատեն, էլի չեն դուրս գալու։ Համոզված եղեք, նրանք իրենց փողի համար մեռած են։ Հազարավորներ Հայաստան նստած են, եթե դուրս գային փողոց, ինչ էին անելու։ Ոչ մի բան։ Նրանք զարմանում են, որ մարդիկ դուրս չեն գալի հանուն իրանց պայքարելու, բայց սիրելիներս ազգին դաստիարակում են մտավորականները, հոգևորականները,
ռազմիկները ոչ թե դաստիարակում են, երևի ավելի շատ քաջության օրինակ են ցույց տալիս։ Ամեն մի կաստա եւ դա գոյություն ունի, հիմա կարող եք ասել, որ հիմարություն է, դե ինչից է, ոչ, դա գոյություն ունի։ Երբ որ կռվող մարդկանց շարք մտնում է առևտրական եւ ավելի ահավոր, երբ որ առևտրականը ղեկավարում, գլխավորում է կռվող մարդկանց, նա բոլորին վաճառելու է։ Եվ նման օրինակներ մենք շատ ունենք։ Երբ որ անձեռ մխելիների կաստայից գալիս նստում է ազգի գլուխ ղեկավարելու, իսկ ձեր Նիկոլ Կոչեցյալը հենց այդ կաստայից է, ինչի համար, որովհետև նրա ընտանիքի հետ ոչ մեկ մոտիկություն չի անում։ Հիշում եք, որ գնացել էին Ենոքավան հարցուփորձ էին անում, ով են, ինչ են, սա այդ բանի ոգևորված ժամանակներում ուրախացած թաթայեր, ինչ էր, չգիտեմ, իմ տատը շաններ թաթա ասում, թաթան ուրախ դուրս էր եկել, երգեր էր երգում, հիմա սատկելա ձեն չի հանում, զզվում եմ ձեզնից, ոնց կարելի է գնալ դրանց համերգներին, դրանք դավաճան են, մենք ընդհանրապես ազգով, եթե մենք մեզ հարգում ենք որպես ազգ, նման մարդկանց, դուք հասկանում եք, որ ընդհանրապես ազգաբնակչությունը, ցեղը պիտի միշտ նման մարդկանց ոչ թե հալածի կամ քարկոցի, գոնե, չգիտեմ, չընդունի որպես մարդ, դատապարտի, ոնց են առաջ պոռնկությունը դատապարտում, գողությունը դատապարտում, ոնց են դավաճանությունը դատապարտում։ Ես յուղում եմ ծնվել ու այդ նահապետական այդ սովորույթները եւ այլն միջև հիմա էլ ապրում են գյուղերում։ Ու ես կարող եմ ասել իմ մանկությունից, որ երբ որ ուզում էին ինչ որ մի աղջկա հետ ամուսնացնել իրանց որդուն, թեկուզ լավ աղջիկ էր, խելացի էր եւ այլն, բարկով նորմալ մարդ էր, բայց միշտ ասում են, չէ, ես հիշում եմ հավաքվել են իմ տատը իրանց այդ կնանիկ հարսները որոշում են, որ ում հետ ամուսնացնեն քերուս ու մի հատ աղջկա ասեցին լավ աղջկա, բայց շատ անող շինող, դե իրանց մար կարևոր անող շինող որ իրանց առաջ քոցություն անի, բայց բաբոս ասեց, չէ, այ մարդ բոզի ու գողի ցեղից է, չէ, նրա մորը ինչ եք խոսում, այդ շանից թուլա չեն բերի, չասեք դրա մասին։ Ու իրականում իսկապես տարիներով չէր ամուսնանում, վերջը մի խմողի ձեռն ընկա, որովհետև ուզող չուներ։ Չնայած խելացի լավ աղջիկ էր, բայց քանի որ մոր բարք է, այդքան լավը չէր, քրոջ մասին լավ բան չէին ասում, տատն էլ էր ջահելվաղտ լավ ալիշվելիշ էր արել, չուզեցին այդ աղջկան։ Հասկանում եք, դրա վրա է կառուցում մեր պետականությունը, ազգը, հիմա կասեն, դե ստից բան էր, ստից բան չի, հասկացեք, նույնիսկ Մեծ Բրիտանիայի այդ արքայական ընտանիք, երբ որ եկավ ոմն Մեգան Կոչեցյալ մի դուրս ընկած, չգիտես ով, տեսակ ոնց խառնվեց իրար ամեն ինչ։ Սովորական, ոչ թե սովորական, այլ պատահական մարդ չպիտի մտնի ոչ քո ընտանիք, ոչ քո ազգը, ոչ քո ազգի մեջ պիտի լինի, հասկանում եք։ Մենք որ գնում ենք շուն կամ կատու առնելու մեզ համար ինչ որ ողջ ցեղը հետաքրքրվում ենք, չունեն հիվանդ շներ կամ կատուներ, կամ մեր շանն ու կատվին ենք տանում ամուսնացնելու, որովհետև մեզ ուրեմն այդ շարունակություն է պետք։ Քոթոթներ, ինչ ենք հարցնում, հիվանդություն չունեն, մենք հետաքրքրվում ենք, չէ, բայց որ մեր երեխեքին ենք ամուսնացնում, որոշ ընտանիքներ հետաքրքրում են, այո, հայավարի քրքրում են տենան ով է, ինչ է, բայց շատեր հիմա ասում են, դե ստից բան չի, հասկացեք, այդ ամեն ինչի վրա է կառուցվել այդ քաղաքակրթությունները, երբ որ մարդիկ այդ
սովորական հասարակ այդ ամեն ինչը այդ չգիտեմ կանոններ ասեմ օրենքներ չգրված օրենքները մոռանում են ամեն ինչ քանդվում է ամեն ինչ ոչնչանում է այդ չգրված օրենքները մենք մոռացանք որ ազգի գլուխ չի կարող գա պատահական մարդ որը չի կռվի մարդ որը ոչ մի լավ բանով իրան ցույց չի տվի ճղճղացող առաջ ճղճղում էր քամակը ճղում էր որ մեր բանը կռվող տղեկը տուն չունեն չեք ամաչեմ սես տները կկառուցե բա հիմա ինչ է անում անասունը հիմա արդեն չի էլ ամաչում բացի բաց ուզում է Հայաստանի բոլոր կոմունիկացիաները տա թուրքերի ձեռքը ինչի համար որ նույնիսկ գնալուց հետո դուք նրանցի կախվածություն ունենաք որովհետև սաղ այդ բարձունքները տվել է թուրքերին ամեն վարքյան երբ ցանկանան ձեզ կպահեն կրակի տակ միջև այդ բարձունքները հետ կնվաճեք հետ կվերցնեք այնքան արուն կթափվի հասկանում եք այդ բարձունքները ինչի համար էին ինչի համար գոյություն ունեն որպեսի գյուղերը քաղաքները հանգիստ քնեն որ մեր տղերքն են այնտեղ կանգնած հիմա թուրքերն են կանգնած ու շատ բան արե որ երբ որ այդ տականքը կամ կսատկի կամ կսատկացնեն կամ կգնա դուք շատ բան դեռ կիմանաք ինչքան բան է տվել ինչքանն է ոչնչացրել այսինքն մեր ձեռքբերումներից որը մենք 5000 տարուց ավել ձեռքբերումները այդ բոլորը մի 10-15 տարվա մեջ ոչնչացրեցին քանի տարի է կենթանին վերընկած 6 տարի հիմա ուզում եմ ասել այդ մարդկանց ամոթ չլինի մարդ համարել իհարկե ոչ հանուն հայրենիքի որ դուք հայրենիք բառը չեք հասկանում դուք են անձեռ մխելիների կաստայից եք դուք նույնիսկ վաճառականների կաստայից չեք որ գոնե հասկանաք ձեր օգուտը ոչ հանուն հայրենիքի ոչ հանուն պատվի դուք պատիվ չունեք դուք մեր ազգի փթած մեռած մասնիկն եք ոչ հանուն ձեր երեխաների ապագայի որովհետև մի մարդ որ իր որդուն սիրում է նա երբեք հանգիստ չի տանի ուրիշի որդու մահը որովհետև միշտ զգում է թե այն մյուս մարդը ինչ է զգում մեր գյուղում երիտասարդ աղջիկեր մահացել ու հարսի շորերով էին տանում ուղարկավորելու ինչպես միշտ անում են չհասցրեց ամուսնանալ ու մեռնելուց առաջ մորն ասել էր որ ինձ հարսի շորերով կթաղեք գոնե իմ թաղման օրը ինձ կամուսնացնեք ու եկել էին մերոնք տուն այդ թաղմանից հետո էլի լաց եղան ու մենակ այդ եմ հիշում փոքր է իհարկե բայց բոլոր այդ մեր գյուղի կանանց մերոնք ասում են դե արի ծնող ու մի վառվի հասկանում եք դա իրանց երեխեն չէր բայց այնքան են սրտին մոտ ընդունում պատկերացնում են ինչ ազգում այդ մերը ու իր մայրն էլ հետո մահացավ բանից ռակ ստացավ այդ ապրումներից զգում են այն մարդիկ թե դա ինչ ահավոր ցավ է որ նախ քո երեխան է որովհետև ոչ մի ծնող իր երեխուց շուտ չպետք է մեռնի այսինքն ուշ սխալ ասեցի իր երեխուց շուտ պիտի մեռնի այո եւ երկրորդն էլ պատկերացնելով որ նա երիտասարդ է չհասցրեց ամուսնանալ ու այդ բառերը որ ինձ գոնե մեռած ժամանակ ամուսնացրեք պատկերացնում եք ինչ ցավալի է բայց ինչի են նրանք զգում որովհետև հոգի ունեին որտեվ մարդ էին, որտեվ հասկանում են, նրանք չեն ասում, դա իմ երեխան չի է, ինձ համար մեկը, ինչ ասեմ, մեռել է, ինձ ինչ, դուք էդ եք հասկանում եք, դուք էդ եք ասում, Այդ չմեռնեին, Փաշինյանը զորով չտարավ, հա, մեռան, բան չկա, բայց գոնե Փաշինյանը մեզ, դուք մարդ եք, այդքան մարդ լինի պոռնկացած, այդքան հղպացած, անասուն, որ նույնիսկ ամենալավ
ղեկավարին ասես լավա որ դու մնացիր իմ երեխեն չկա, որ մի կնիկ դուրս է եկե իր որդու գերեզմանից այնտեղ նստած էր, այդ անասունը գնում էր գնում է չէ պղծում ամեն անգամ այդ գնում է ուրախանա տենա ինչքան մարդ է սպանել, հիշեք իմ բառերը, եթե դա կենթանի մնաց փախչելու Հայաստանից ու գիրքա գրելու ձեզ ձեռառնելով, որ հիմա հասկացաք թե դուք ով եք, որ ես ձեզ խաբում եմ այսքան տարի, որ ես կարողացա գալ ձեզ խաբել, որ ձեր երեխեքին տարա սպանեցի, լավ արեցի, ուզում էի սպանեի, որ ես թուրքի մասնիկ ունեմ ու իսկապես ունի մերը թուրք ա եղել, դա արդեն պարզ փաստ է, որ մանկահասակ գժանոցից դրա պապն ու տատը բերել են նրան դաստիարակեն ընկել է իր այդ աղբեր կոչեցյալ իր հոր ծոցը 15 տարեկանում կնիկը գնացել է երեխեքի հետ ու այնքան ծեծել ջարդել է դրան որ նորից ընկել է գժանոց որ իր մերը թուրք է հետո կնիկը հետ է եկել երբ որ նա գցել են գժանոց մի քանի տարի հետո մեռել է ու մենք չգիտենք թե դա ինչ հոգով է մեծացել ինչ ատելությամբ հայերի հանդեպ ու երբ որ ես ասում եմ ու չեք լսում որ ես Արցախը վերցնելուց 2 շաբաթ առաջ ասեցի որ ընդհանրապես կարվի մի ոչ մի ինչ որ մի բան էլ չկար միտք էլ չկար որ կռիվա սկսվելու ես ասեցի որ շուտով Արցախը տալու են ու ձեզ մորթելու են հիշեք դա լսող չկար ում ընդեղ ասում են Արցախից կամ Հայաստանից մենք տենց հիմար բաներ չենք լսում մենք ինչ որ մի բանի վեդմայի չենք լսում բա ում եք լսում տերտերներին դե լսեցեք եվրեի աստծու առաջ չոքածներին լսեք դուք չեք հասկանում որ հրեաների աստվածը ձեզ չի օգնելու թքած ունի ձեր վրա 2000 տարի ձեզ մորթում են լաց եք լինում ու աղոթում եք լսեց ձեզ իհարկե ոչ հիմա հիշեք ու ձեռքները դրեք սրտին հանուն արդարության երբ որ մենք հեթանոս Հայաստան էինք մենք ահռելի երկիր էինք մեզնից վախենում էին երբ որ դարձան քրիստոնյա Հայաստան ինչ ունենք կորցրեցինք հանուն ինչի ինչ ստացանք հավատքը ինչ է ընդհանրապես հավատքը դա պաշտպանություն է Էնա ինչ որ ձեզ պիտի պաշտպանի ձեզ պաշտպանեց այդ հավատքը մեկը որ իրան չպաշտպանեց լավ այդ ուրիշ դուք ոչ հավատք ունեք ոչ ուղեղ ունեք որ խոսանք ուզում եմ ասեմ այդ նիկոլականների զգացումը որ դուք արդեն հիասթափվել եք ոչ թե հանուն հայրենիքի կամ վատ եք զգում որ այդքան մեր երեխաներ գնացին կորան ոչ դուք այն մարդը չեք որ ված կաք շատերի տանը կպցրած նկարները քերին պապը հորողբոր տղան եւ այլն ձեր որդին գնացել զոհվել են բայց դա ձեզ չկանգնեցրեց ես հիշում եմ երբ որ Շուշին նվիրել էին թուրքերին մի կին Երևանում ծնկի իջած լացեր լինում խնդրում աղաչում էր ժողովրդին հավաքվեն որ չթույլ տան այդ ամեն ինչ կողքով անցնում էին ծամոն ծամելով շվշվացնելով ծիծաղելով ձեզ ոնց կարելի է դա ներել ոնց կարելի է ներել ասեցեք ինձ ես նորից եմ ասում եթե իմ որդին կամ իմ բարեկամներից մեկը ես չգիտեմ Հայաստանից աղջիկ ուզեն բերեն կամ ամուսնանան գնան Հայաստան ես նրանց հետ կապերը կխզեմ ես հայաստանցիներին մարդ չեմ համարում երևի 10% են էլ բոլորը փախստականների շարավիղ են որոնք արևմտյան Հայաստանից են գաղթել Ես արցախցիներին էլ չեմ մարդ համարում, եթե նրանք այսքան ժամանակ թույլ տվեցին ու 3 տարի հնարավորություն ունենեն ամեն ինչն էլ հետ բերեին, այդ արայիկին է սատկացնեին 3 տարի դուք նստած սպասում եք, դուք էլ չեք մարդ։ Հանուն ձեզ այսքան մարդ զոհվեց, մատին չխփեցիք ձեր ազատության համար։ Մի տղամարդ չունեիք այդքանի մեջ, մի հատ զենք չունեիք, տարիներով տոննաներով զենք էիք պահել, ինձ մի պատմեցեք, բանի վրացի գողերին էիք տանում ծախում այդ զենքը, դուք զենք չունեիք, որ դուրս գայիք, սատկացնեիք դրանց, ու թույլ չտայիք ձեր երկիրը վաճառեն, այդքան ոչխար էիք,
Դե որ ոչխարեք, ուրեմն ոչխարի վերջին էլ էտա լինում։ Մի զարմացեք։ Ընդունեցեք որպես փաստ։ Լացուկոց մի արեք, ինչի համար, որովհետև դուք չարեցիք ոչ մի բան, որ այդ ամենը փրկեք։ Երբ որ Արցախը շրջափակման մեջ էր, մարդիկ սովամահ էին ընկնում էին փողոցներում, Արայիկը այդ ուտելիքը սնունդը պահում էր պահեստներում, որ ձեզ հասցնի այն բանի, որ ինքները թողեք գնաք։ Ու ոչ մեկ ոչինչ չասեցիք, ու դուք գիտեիք այդ ամեն ինչը։ Ամենահավորներն է, որ դուք գիտեիք ինչի համար է Նիկոլի Բոզը եկել հասել բունկերի այդ պորնիկը, որ ձեզ վաճառի։ Երբ որ սկսեցին ասել, հա մենք գիտեինք, որ եկել է մեզ ծախի, բա ոչ խարեիք։ Դու գիտեք, որ եկել է ձեզ ծախի։ Մեկը գա այստեղ իմ տունը նկարի, գիտեմ, որ ուզում է գա իմ տանը ինչ որ, չգիտեմ, ինչ պատճառի, ուզում է ինձնից խլի իմ տունը, լավ։ Ես իմանամ, որ դա եկել է ու դա պետք է հասնի իր նպատակին, ես դրան կտանեմ անտառում կսատկացնեմ ու կթաղեմ այնտեղ։ Ինչի ոչ, ամեն մարդ ընդունական նման բան։ Երբ որ հասնում է ձեզ, դանակը ոսկորի, մարդ ամեն ինչի ընդունակ է։ Ինքը այնքան կազմակերպեց պորնիկը, որ շատերի գլուխը կերավ, իբր թե թուրքերն են սպանել, դուք ուղեղ չունեիք, նույնն անեիք։ Մի հատ ավտոմատ չունեիք, հանեիք, շարեիք ճակատին ընդեղ իր բոլոր այդ ախրանիկների հետ մեկտեղ։ Հա, այս կողմ են գնում, չգիտեիք դրա գնալու տեղը։ Քարերի երկիր եք, ժայռերի, քարափի հետևից կրակեք, սատկացնեք բոլորին, ու ասեք թուրքերն են սպանել։ Չեք կարող անել, կարող եք։ Բայց ձեր գեներալները, ձեր այդ գլխավորները փող էին ստացել, երբ որ Արցախ արդեն տալիս էին Թուրքին, Արայիկի այդ կողմնակիցները, մնացածները, սաղ այդ նստածները հայտալով այդ ինչ ունեցվածք ուներ ուրեմն Արցախի այդ պետական շենքը եւ ընդհանրապես ինչ են անտեր ասում, արդեն մոռացել եմ։ Իրանց վրա են գրանցում, որ հասցնեն այնտեղ դուրս բերեն։ Շուշին ռմբակոծեցին Գյումրիից, որպեսի Շուշին հեշտ հանձնեն, շուտ տան։ Սպանեցին այն նույն ոստիկաններին, այդ կրտած եզերին, որ դուրս են գալի մարդկանց ծեծում են փողոցներում։ Մի հատ զենք չունեք, տանեք, սատկացնեք, այն օրը գցեք, որ վախ են դուրս գան փողոցները։ Ոչինչ չեք անում ու չեք արել։ Ինչից եք զարմացած։ Նրանց այնքան ատող մարդ ունեն, նրանք չեն էլ հասկանա, թե դա ով է անում։ Բայց չարեցիք։ Չունեք այդ խիզախությունը։ Չկա ձեր մեջ, հասկանում եք, թրքացել եք։ Շուշի բանկի փողերն են վաստալով, հայտալով տանում հասցնեն, Բերձորը թուրքերին են հանձնում, Սյունիքից բեռնատարներ, հայեր գնացել հասել են, մարդկանց տներ են մտնում, ինչ կարողանում են տանում են ուրեմն ձեռքներից, ինչ կարողանում են թալանում են, այնտեղ խանութներն են ջարդում, մտնում են, հանում են, տանում են, մարդիկ ասել ինչ եք անում, դե մեկը թուրքերը պետք է գան, գոնե մենք հասցնենք տանենք, հասկանում եք դուք ով եք, ուրեմն կողոպտեք ձեր սեփական ազգը։ Ու բոլորը, որ վաղը ինչ որ մի բան լինի, հիշում եք Հիտլերի կողմնակիցները, որ մի շքերթի դուրս էին եկել 20 միլիոնից ավել մարդ, որ հետո բոլորն ասեցին, որ իրանք չգիտեին, իրանք նրա կողմից չեն եղել երբեք, 20 միլիոն ավել մարդ դուրս եկան նրա կողմից։ Վաղը, որ էս անասուն իր պորնիկի հետ, թե փրկվեց, թե իր տերեր իրանց սատկացնելու են, այդ պորնիկը անուղեղ հայվաններ են, չեն հասկանում, որ իրանց օգտագործելու են, սատկացնելու, ոնց որ բոլորին են արել, հասկանում եք։ Վաղ այդ պորնիկը իր մարդու հետ, որ փախան, դուք էլ եք ասելու, մենք նրա կողմնակիցը չէինք, բա ով էր, սատանաներն էին, օդից եկան, դրան ընտրեցին երրորդ անգամ։ Հասկանում եմ, որ շատ այդեղ կեղծ ձայն տվողներ էլ կային, կեղծել են այդ ձայները եւ այլն, շատ մեծ քանակությամբ, բայց որ դուք չօգնեիք այդ ամեն ինչին, նա ոչինչ չէր կարող անել, այդ դուք եք դավաճան։ Ու հիմա որ ասում եք Նիկոլա կանեմ, մի քիչ մեղավոր ձևով, դե
Ոչինչ որ Նիկոլական եմ, հենց այդ կխոսա, ինձ էլ են գրում որ կարակ ինձ օգնեք, բայց դե ասեմ միանգամից որ ոչինչ որ Նիկոլական եմ։ Ասում գնա թող Նիկոլոտ օգնի։ Եթե գոնե մի փոքր զգում եք որ դուք ընկել եք աթարի մեջ, լավ կուլտուրական ասենք։ Ոչ թե հանուն հայրենիքի, այլ հանուն ձեր կաշվի, որ գնալով ավելի վատ եք ապրելու, որովհետև Արցախը ձեզ մատակարարում էր ցորեն, միս, գինի եւ այլն, ու այդ գները որ օդ թռան, այդ հենց այնց չեղավ։ Հասկանում որ դուք այնքան հեյվան եք, որ ձեզ բացատրել էլ չի պետք, ուղեղներդ մեկը չի հասկանա թե դա ինչի հետ կապ ունի, բայց դե լավ, ոչինչ։ Ոչ հանուն ապագայի ձեր երեխաների, հանուն ձեր այդ փաթած հոտած կաշվի։ Այս անգամ գոնե ուղեղներդ միացրեք, որ այդ պորնիկի ծնունդը նորից չանցնի։ Գոնե այս անգամ ձեր հայվան ուղեղները միացրեք, գոնե մի փոքր ապաշխարեք այն տղաների արյան առաջ, որը դուք այսենց տրորեցիք ու անցաք, որ երբ որ սատկեք ու գնաք ընդեղ, ձեր լեշը տանեն շպրտեն գցեն ընդեղ միտեղ ու բարձանա ձեր կեղտոտ հոգին վերև, որ գոնե ինչ որ մի հնարավորություն ունենաք ընդեղ մի կերպ ձեզ արդարացնելու, որ հա ես անասուն էի, տականք էի, կենթանի էի, գնացի սենց իմ հայրենիքը ծախեցի ու հանգիստ ապրում էի շվշվալով, բայց դե երբ որ հասկացա գոնե ինչ որ մի բանով օգնեցի, որ այդ շանցանունդը նորից չանցնի։ Գոնե այս անգամ ձեր հայվան կենթանի ուղեղները մի փոքր սենց միացրեք, թե հնարավոր է։ Եթե հնարավոր է, էլի, հասկանում եմ, որ դուք թուրքաքրդագեներից եք, դրա համար եք դրանց կալկալոցները լսում ու շատ գժված եք նրանց համար, շատ եք սիրում նրանց բեխավոր կնանոնց։ Ամեն ինչ հասկանում եմ։ Բայց եթե ձեր անասուն կաշին մի քիչ ուզում եք գոնե փրկեք, ես վերջի հնարավորություն, վերջի շանսն են ձեզ տալիս, որ գոնե այս անգամ մի քիչ հասկանաք ինչ եք, բայց որ դուք անիծված եք, անիծյալ եք ու դարերով անիծյալ եք լինելու ձեր երեխաների ու ձեր շարավի, ձեր լակոտների հանդերձ, դա նույնիսկ չկասկածեք, որովհետև մի մարդ, որ հանգիստ նայում է, ոնց են իր հայրենիքը նվիրում, նույնիսկ մի մարդ, որ հանգիստ նայում է ուրիշի ցավի, նույնիսկ եթե դա իր հայրենակիցը չլինի, ուղղակի կողքով անցնող մարդ լինի, որը վատ ազգում, որի տունը վառեցին, երեխեքին սպանեցին եւ այլն, մեկը դու խղճում ես, որ ով է լինի, որ թուրք է լինի, կխղճած կասես, դե մարդը էլի մտան տունը վառեցին, երեխեքին սպանեցին, մեղքա։ Եթե դու նույնիսկ քո հայրենակիցին չես խղճում, ուրիշին ոնց կարաս խղճաս։ Ես ասել եմ ու նորից եմ կրկնում, հնարավոր չի ուրիշ ազգեր սիրել ու հարգել, եթե դու քո ազգը չես սիրում ու չես հարգում։ Դուք ինքներդ ձեզ չեք սիրում, հասկանում եք, դուք ոչ մեկին, ոչ մի ինադը, ոնց որ դուք եկան, այդ սպյուրքի ինադու գնամ Նիկոլիս ընտրեմ, Ղարաբաղցիների ինադու գնամ ընտրեմ, անասուններ, դուք ոչ մեկի ինադու չեք անում, դուք ձեր գլխին բերեցիք այդ ամեն ինչը, որովհետև Գորիսում, որովհետև այն մյուս ծայրամասներում, ընդհանրապես Հայաստանը սաղ էլ դարել է ծայրամաս երկիր, այդ դրա նմանների, ձեր նմանների շնորհիվ դա հազարամյակներում։ Ու դուք ինքներդ ձեզ պատուհաս դարակ, դուք ձեզ ցավ պատճառեցիք, մեզ ոչինչ չի լինում, ես 100 հազարավոր կիլոմետրեր հեռու եմ, ու ոչ թե ատելով ատեցեք սփյուռքը, այլ ուրախացեք անասուններ, որովհետև դուք ուժեղ եք սփյուռքով, եթե ձեր մասին լսել են, իմացել են աշխարհում, եթե ձեր հարցը բարձացել է, դա արել է սփյուռքը։ Եթե ձեզ օգնել են, արել է սփյուռքը, եթե փրկել են, եթե փող են ուղարկել, եթե ոսկի են ուղարկել, որ մեր առևանգված, գողացած երեխեքին կանանց հետ բերեն, քրդերի, թուրքերի ձեռից պոկեն, առնեն ու փրկեն, դա արել է սփյուռքը։ Սփյուռքը դա մի Հայաստան է, Հայաստանից դուրս, որը հազարամյակներ Հայաստանից դուրս է, ոչ միայն 15 թվից սփյուռք ուղակի մեծացավ, բայց մինչև 15 թիվ Սիրիա հայերը, Լիբանա հայերը, հնդկահայերը,
եվրոպական հայերը, Ռուսաստանում հայերը բնակվող, մեծամասնությունը սփյուռքը 15 թվին Ամերիկա հայերը ստեղծվեցին, բայց միջև է Ֆրանսա հայերը եւ այլն, այսքան ժամանակ դարերով սփյուռքն ա ձեզ օգնել, ու սփյուռքը ձեզնից լավ ա վառ ա պահել եւ հայ գրությունը եւ կրոնը, որի համար դուք գժված եք, եւ հայոց լեզուն ավելի վառ ա պահել, քան դուք։ Ձեր երեխեքը թիթեռների, ծաղիկների մասին անգիր են կարդում, մեր երեխաները դպրոցներում հայոց պատմության դրվագներ են բերում, ոտանավորներ են գրում հայ մեծամեծների մասին եւ այլն, որովհետեւ կարոտ կա, որովհետեւ հերվից քո հայրենիքը քեզ թվում է մի, չգիտեմ, հրեղեն, աստվածային մի բան, բայց որ մոտենում ես, տենում ես, թե դուք ով եք, ու սարսուռ ես զգում, սարսափում ես, որ ես մարդիկ ընդեղ նստած են, ամեն րոպե ես երկիր, ես հողը կծախեն, ամեն վարքյան, հասկանում եք, հիմա գոնե ձեր կաշվի համար մտածեցիք, ու պետք չի հակառուսական հաչացողներին լսել, հետևներից գնալ, որովհետև Ռուսաստանը դա մեր հարևանն է, Ամերիկան, Եվրոպան մեզ միշտ վաճառել են, հիմա էլ վաճառեցին, մի ձեն հանեցին, որ այսքան մարդ սպանեցին, եթե ինչ-որ բան խոսացել են, Ռուսաստանաբնակներն են խոսացել, ոչ նրանք չեն էլ հասկանում դուք ով եք, մեծ երկրների հետ ընկերություն են անում, հասկանում եք, ոչ թե կռվում են, մենք հիմա այն հնարավորություն չունենք, որ կռվենք, ինչ-որ մեկի հետ, ու ձեր հայվան ուղեղները միացրեք ու հասկացեք, որ եթե Ռուսաստանը գոյություն ունի ու կա մեր կողքին, դա մեծ ուժ է, որը ձեզ պահելու է, ինչքան ուզում ա դեմ լինեք կամ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ մի բան ձեզ դուր չգա, դա կապ չունի, մեծ երկրների հետ ընկերություն են անում, ու եթե ավելի ռուսների կողմից եկող ինչ-որ մի մարդ գա ու նստի ու ղեկավարի Հայաստանը, ուրեմն Ռուսաստանից այդ ողջ ինչ-որ դուք ուտում խմում եք եւ այլն, հոսելու է Հայաստան ու փոքր ցածր գներով, որովհետեւ Ռուսաստանի կողմնակից մարդը միշտ սրանց հետ կարա լեզու գտնի, որպեսզի ձեզ տոննաներով ուտելիք ու լափելիք բերեն, որի համար դուք գժված եք, ու էժան գներով, որովհետև Ռուսաստանի համար դա դժվարություն չի, Հայաստան ընդհանրապես Մոսկվայի մի շրջանի չափ երկիր է, Ռուսաստանի համար ձեզ օգնելը դժվար չի, բայց դրա համար դուք պետք է լինեք նրա կողմնակիցը, ոչ թե նրա հակառակորդը, դուք մեր արյան գնով Ամերիկային ու Եվրոպային օգնեցիք թուրքերին էժան նավթ ստանալու, ձեր արյան գնով նրանք այդ ամեն ինչի փողը տվեցին, ձեր արունը տվեց նրանց այդ ամեն ինչ հնարավորությունը, հասկանում եք ձեր երեխեքի արունը, դուք Արցախը տվեցիք, նվիրեցիք թուրքերին, Ամերիկան ձեն չհանեց, Ամերիկան չխանգարեց, օգնեց նրանց ու դրա դիմաց նավթ ստացավ, որովհետև Ռուսաստանի հետ վատ էին հարաբերությունները, խնդրեմ, ձեր երեխեքի արյունով դուք թուրքերի նավթը տվեցիք Ամերիկային ու նստած անասունի պես շարունակում եք էլի հաչալը, էսա, էսենց չի, նենցա, վերջի հնարավորություն, որպեսի սատկելուց հետո այն հավերժությունը, որտեղ դուք գնալու եք, իսկ նա կա, նույնիսկ չկասկածեք, որ այդ հավերժությունը գոյություն ունի, ես ասում եմ որպես մարդ, որը գիտի, թե քանի անգամ ա եղել մահվան ու կյանքի այդ շեմին, ու դա գոյություն ունի, ինչքան ինձ այն կողմից ինչ էլ ասել են, ամեն ինչ կատարվել է, միշտ, դա նշանակում է, որ ընդեղ գոյություն ունի մի նոր կյանք, մի նոր կյանքի ձև, ու երբ որ ստեղ կսատկեք, կգնաք ընդեղ, գոնե մի բան կասեք, հանուն ձեզ, արդարացնող ինչ-որ մի բան կասեք, հա ես անասուն էի, ես իմ ազգը ծախեցի, բայց երբ որ զգացի, որ սխալվել եմ, գոնե ինչ-որ մի բան հասցրեցի փրկեմ, գոնե հանուն դրա ինձ ստեղ մի տանջեք ենքան, ինչքան որ հնարավոր է,
Մտածեցեք ձեր հոգու մասին, ձեր փաթած, հոտած այդ բորեն ու հոգիների մասին մտածեք, գոնե մի փոքր, որ այս կյանքում, այս աշխարհում ամեն ինչ չի ծախվում։ Ու եթե ինչ-որ մի մարդ ասում է, որ Արցախը տալը մեծ հիմարություն էր, ոչ միայն տականքություն էր, հիմարություն էր նույնպես, քանի որ դուք հանգիստ եք քնում ու վեկ ենում, հիմա վախում եք գիշերները, որ չմտնեն ձեր գեղերում ձեզ չսատկացնեն։ Գոնե այդ մի կողմից ձեր կաշվի մասին մտածելով այդ չպետք է անեիք դուք, բայց դուք անասուն եք ու մտածելու ընդունակություն չունեք, այն կովն եք, որի հորթին տարան մորթեցին, այլ հանգիստ որոճում է, որովհետև չի հասկանում, թե ինչ է կատարվի։ Այն կովի օրի եք դուք։ Ոչ հանուն ձեր երեխեքի, որովհետև դուք ձեր երեխեքի սիրել չեք կարող։ Իր երեխուն սիրող ուրիշ երեխուն էլ կխղճա, չի թողա գնա զոհվի։ Ոչ հանուն հայրենիքի, դուք հայրենիք չունեք, դուք անհող անասուններ եք, դուք բոշաշներ եք։ Ոչ հանուն պատվի ու հարգանքի, չունեք ոչ պատիվ, ոչ հարգանք, հանուն ձեր փաթած կաշվի, որ վաղ ավելի լավ ապրեք, որ վաղը չգնաք չսատկեք, որ վաղը չընկնեք Սյունիք գնալու չընկնեք թուրքերի ձեռը։ Այ հանուն դրա միացրեք ձեր անասուն ուղեղները ու ես անգամ գոնե հնարավորություն մի տվեք այդ փթած ատամներով ալկա շանը, որ չգիտեմ ինսուլտից երեսը ծռվելա, դարլա մի հրեշի լակոտ։ Դուք զգացել եք դրանց մեջի հրեշը ինչքան է մեծանում, դրանց երեսներն արդեն երևում է, առավել եւս այն բեջուրային ջհուդ պորնիկի երեսին, ինչ տեսք ունի այդ կենթանին։ Կենթանին գազգազված մազերով պորնիկ, որ ես կոմեն քաշտալի Երևանով մեկ, ամեն մեկից մի լակոտ ունեցավ, չգիտեր ելում տակը մտներ, այդ տարտակալած կենթանին, այդ լելոտ չեչոտ գնացել են տուն էին մտել սախտաները, եսի ինչեր էր նկարած են։ Նորմալ կնիկը տենց տուն ա ունենում։ Գնաց մի անգամ ձեռը փող ընկավ, դուք նույնքան անինքնասեր անասուն եք, ձեր երեխեքը այնտեղ զոհվում էին, Ալեն Սիմոնյան կոչված կենթանին գնացել Կիպրոսում դիսկոտեկա պարեր գալի։ Այս պորնիկը գնացել էր Ֆրանսիայում շոպինգ էր անում, երբ որ ձեր երեխեքը հայտնի չէր զոհվել են թե ինչ։ Այդքան մարդիկ կլինեն անինքնասեր, ոնց որ դուք եք։ Սիմոնյանի կանիկը ես նրան գրեցի, չէ, ասեցի երկու բառ, որ ոչ մի լավ բան չի լինելու այդ խայտարակշան հետ։ Աչքերը գորդի աչքերը չռած, ինձ Մոսկվայից բան են շատ ահավոր բաներ են գրում, ես ուզում եմ հասկանամ, թե հասկացար։ Հիմա նրա բոզնա դուս եկա աշխարհով մեկ, երբ որ ինքը ինձ սենց Ալենը սենց բառեր ասեց, ես շատ սենց իմ մեջ ինչ ասեց, ոգևորվեցի, ես պորնկանոց, ինչ որ բոզ ու պորնիկա եկել հասել են Երևան են ապրում։ Մի հատ փողոց դուս եկեք էլի, ոնց որ գեյ կլուբը մլնեք ապրելուս։ Առաջ որ վախում են այդ ձեր այդ այգիներում դուրս գային, ոնց են կոչվում այդ արգին չեմ էլի, վախում էին դուրս գային նրա նմանները, հիմա հանգիստ պորնկություն են անում, կաբլուկներով տղամարդիկ։ Տղաները վախենում են ծանոթանան, ասում կարող է տղամարդ լինի։ Սիրուն աղջկա, կուզեի ծանոթանալ, վախում եմ կարող է տղամարդ լինի։ Այդ օրն եք ասի դուք։ Թուրքերի վրա եք ծիծաղում, գեյ պարադներ են անում, ոչխարը դուք եք դուրս եկավ։ Դուք ավելի ոչխար դուրս եկա, քան նրանք։ Նրանք գոնե իրանց ոչխար հալով մի խելոքի կողքին սենց համակ խմբվեցին, ինչ որ ասեցին, արեցին, հասան իրանց նպատակին։ Ոչխար դուք դուրս եկաք ու 5000 չեն զոհվել, 5000 ձեր Նիկոլնա ձեզ հրամցրել, 5000 են զոհվել։ 17000-ից ավել մարդ է զոհվել, 20-ից ավել ինվալիդ են մնացել հաշմանդամ։ Քանի որ չնայած թուրքերից 23000-ից ավել են զոհվել, 5000 էլ իրանց այդ բայևիկները։ Դուք պատկերացնում եք ոնց ինչ արյան գնով են երեխեք այնտեղ կանգնած, ու դուք ինչ արեցիք։ Դուք նրանց մեջքին խփեցիք։ Ձեզ ներում չի լինելու երբեք։ Բոլորին, նույնիսկ նա որ կասի, ես դե Նիկոլին չեմ ընտրել, հետո ինչ, չես ընտրել, բայց ձեն չես հանել, դու էլ ես մեղավոր։ Դուք բոլորդ եք մեղավոր, դուք այդ արյան այդ ծանրությունը ես չգիտեմ ոնց եք տանելու։ Ես չգիտեմ ոնց եք տանելու դուք այդ արյան ծանրությունը։ Ստեփանակերտում մարդիկ ոռնում են,
Այն տղաներին հողին են հանձնում Երևանում տաշի տոշի հարսանիքները թքեմ ձեր երեսին սև լինի ձեր պսակը մի մարդ որ ամուսնանում է այն ժամանակ երբ իր հայրենիքը ողբի մեջ է այն մարդը մարդ կոչվելու իրավունք չունի նա կենթանի էլ չի կարա կոչվի ես կենթանիներին էլ չեմ ուզում վիրավորեմ որովհետև նույնիսկ կենթանի նման բան չի անելու դուք չեք տեսել որ շանը գցում են ավտոյի տակ մի շունը լաց է լինում կողքից չի գնում միջև նրան չօգնեն կենթանի նման բան չի անի դուք արեցիք անասուններ դուք մարդ եք այդքան ատել կարելի է քո հայրենիքը ու քո ազգը ոնց որ դուք եք ատում այդքան ատել հասկանում եմ գուցե արցախցիները շատ մեղավորություն ունեն ձեր առաջ բայց դուք նրանց մասին չպիտի մտածեք դուք պիտի մտածեք զոհված տղաների մասին այն երկրի մասին որ ձեր պապերն ու նախապապերն են բերել հասցրել ձեզ են տվել անինքն ասեր մորթապաշտ շներ տվեց ձեր Նիկոլը ձեզ բանը հարուստների փողերը դե գնա ու գնա Նիկոլ ջան էշի տեղ դրեց լավ արեց ծիծաղ է ձեր վրա անասուններ ու միջև հիմա ձեռը առնում որտեղ դուք եկան անասուն եք ձեզ ամեն ինչ արեցին ստորացրեցին ամենա հողի հետ հավասարացրեցին մեկա Նիկոլ մեր Նիկոլը մերնենք Նիկոլին առանց Նիկոլի չէ ֆու այն պարվաբոզերը տեսել եք չեն կարմիր պամադա քսած Նիկոլին բան չասեք մեր Նիկոլը Կլագար Նիկոլ ջան ուզում եմ հետը ամուսնանա սրանք մարդ են սրանք ով են ընդհանրապես մարդ կոչվելու թքեմ ձեր երեսին ախր թքեմ էլ ինչ էլ անեմ մարդ որ չունի ինքնասիրություն ուզում ես թքի ուզում ես մրի ուզում ես ամենավերջի խոսքերն ասա ուզում ինչ ուզում ես չունեն ինքնասիրություն չկա գույություն չունի ինչ ուզում ես ասա Էջևի պադոշ են կենթանիներին ամեն գյուղում կան չէ տենց պորնոկանոցներ որ գնում են տենց դուսնգած կանանիկ սաղի վրա են ընկնում ուրիշի տղամարդկանց քիչ եմ ծեծեն ամենայն կեղտոտ ամենայն այլանդակ ուշունցներով խոսելով չունեն ինքնասիրություն մարդիկ մի ինչ ուզում ես ասա գողի ու բոզի ցեղից են ուզում ես ասա ես ուզում ես կապ չունի մենակ թե իրանց ուզածը առաջ տանեն այդ հեչ Հիմա գոնե հասկացեք անասուններ, որ ձեզ օգտագործեցին։ Գոնե հիմա ձեր անասուն ուղեղը միացրեցեք մի փոքր։ Եթե չեք ուզում, որ վաղը ձեզ էլ սատկացնեն տնով տեղով։ Չնայած լավ կլինի, որ սատկացնեն, բայց դու ձեր մասին չեմ մտածում, էլի ուղակի։ Այն հողը, որ հետո կտանեն։ Լրկված ու խայտարակված անասուններ, թքեմ ձեր երեսին։ Բոլորին հաջողություն։